Նինոծմինդայի թիվ 1 հանրային դպրոցը միշտ անգամ աչքի է ընկել ակտիվությամբ և մասնակցել տարբեր արտադասարանական նախագծերի։ Հերթականը, որին մասնակցեցին վերոնշյալ դպրոցի 11-րդ Բ դասարանի աշակերտները, «Ապագա Վրաստան» նախագծի մրցույթն է։ Մրցույթի նպատակն է, որպեսզի դպրոցները ստեղծեն հատակագիծ երկրորդային վերամշակման նյութերով։ Ներկայացված 200 դպրոցներից Նինոծմինդայի թիվ 1 դպրոցի 11-րդ դասարանի աշակերտները նույնպես մասնակցեցին և ստեղծեցին ապագա քաղաքի հատակագիծը։ Երեխաների պատկերացմամբ իրենց քաղաքում կկառուցվեն բարձրահարկ շենքեր՝ ժամանակակից տեխնոլոգիաներով, որոնք իրենց կտուրներին կունենան արևային մարտկոցներ՝ շենքի բնակիչներին էլեկտրական էներգիայով ապահովելու համար։ Կկառուցվի շների համար ապաստարան, որպեսզի թափառող շները չանհանգստացնեն բնակիչներին։ Կկառուցվի հողմակայան և մարդիկ կապահովեն էլեկտրաէներգիայով։ Մեծահասակների և երեխաների համար կկառուցվի ժամանցի գոտի և մեր քաղաքի բնակչությունը հնարավորություն կունենա աշխատանքից հետո լիարժեք հանգստանալ և վայելել քաղաքի գեղեցկությունը։